Ամեն օր տարինտասերկու ամիս զինվորները պարապում կոփում են մարմինն ու ոգին։ Նրանց շարքում քիչ չեն պրոֆեսիոնալ մարզիկները։ Մեծ հաճույքով ենք զբաղվում, որովհետև սիրում ենք սպորտը։ Վաշտի սպորտ կազմակերպիչ Գարիկ Մանուկյանն օրինակ, երկար տարիներ զբաղվել է մարտական սամբոյով։ Երկար ժամանակ էլ, ավելի ճիշտ 9 տարի, ծնողների հետ բնակվել է արտերկրում։ 44-օրյա պատերազմը, սակայն, շարժարի դարձավ, որ նա վերադառնա հայրենիք և պատերազմի մասնակից ավագ եղբոր նման ինքն էլ ձեռքնառնի զենքն ու կրի հայ զինվորի համազգեստը։ Ես մեծ ցանկություն ունեի Գարիկ բանակ։ Մինչև պատերազմը կար ցանկություն, հիմա ավելի շատ կարելի։ Պատերազմից հետո ավելի շատ ցանկություն եղավ։ Շատ բաներ ա փոխվել իմ բանակն ու ծառայության ընթացքում։ Անդրանիկը 10 ամիս է ինչ ծառայում է բանակում։ Ասում է, երբեք չի մոռանա իր երթմնակալության արարողությունը, ծնողների հուզմունքն ու հպարտության զգացումը, որ ակամայից փոխանցվեց նաև իրեն։ Մորս աշկերն էլ, որ տեսա, ուրախության արդյունքների մեջ։ Եվ հենց այդ ծնողական հպարտության զգացումը պահելու և բազմապատկերու նպատակով Անդրանիկը ջանք ու եռանդ չի խնայում դասաժամերին լավագույնս հանդես գալու հայրենիքի պաշտպանի հմտությունները յուրացնելու համար։ Պարապմունքների ժամանակ ջանք ու եռանդ չեմ խնայում, որ գիտելիքները ավելի ամրապնդվեն իմ մեջ։ Ֆիզիկական պատրաստության ժամանակ ավելի շատ ուժ եմ գործադրում, որ հետագայում ավելի պին լինեմ, ավելի տոկուն։ Ու մենակ այդքանով արդեն գիտեմ, որ եթե ես կարամ ջանք ու եռան չխնայեմ այդ ամեն ինչի համար, ուրեմն կարամ պաշտպանեմ հայրենիքս, կարամ հսկեմ ընտանիքիս ու ազգիս անդորը։ Այս ոչ առաջին դրոմն է, ոչ էլ վերջինն է լինելու։ Պարապմունքներից ազատ ժամանակ Զորամասի ակումբում իր հերթական անդամություն պատրաստող Հայկ Սարգսյանը պետհամալսարանի ֆիզիկայի ֆակուլտետի ուսանող է։ Արհեստական բանակայության ոլորտին խորամուխ զինվորը ծառայողական պարտականությունների կատարելուն զուգահեռ պատրաստում և փորձարկում է ակառակորդի էլեկտրոնային պայքարի ու կապի միջոցների աշխատանքը խափանող անօթաչուներ։ Այսինքն ինքը որպես ռակմիջոց օգտագործելու առաջին հայացքից խաղալիք մոդելի նմանվող այս անօթաչուն իրականում համալրված է արհեստական բանակայության լրջագույն տեխնոլոգիաներով ու ունակություններով։ Չբացելով փակագծերը, նշենք, որ Հայկի նորարարություններով արդեն իսկ հետաքրքրվել են ոլորտի առաջատար Հոլանդիայի Դեֆտ տեխնոլոգիաների համալսարանում, որտեղից նա արդեն իսկ ստացել է ծառայության ավարտին անվճար ուսանելու հրավերը։ Մայրս մի հատ այսպես խոսք ուներ ինձ, բանակից առաջ հետևյալն ասել, ասել դա հայրենասերն էլ քիչ է, պետք է լինես հայրենապահ։ Ու քանի որ պետությունը սկսում է բանակից, սկսում է առաջնագծից, կարծում եմ, որ բոլորս էլ պետք է մեր կացածից էլ մի քիչ շատ օգուտ տանք մեր բանակին։ Ինչ վերաբերում է զինծառայության անցած 15 ամիսներին, ապա պատանի գյուտարարն ու ապագա գիտնականը անկեղծանում է։ Ամենակարևորը, որ ձեռք է բերել այդ ընթացքում, դա բանակային ընկերներն են, որոնց հետ պատրաստ է անցնել ցանկացած փորձություն։ Երբ որ հարցնում եմ, ինչ որ մարդը քո ընկերն է, ասում են հա, ասում եմ կյանքդ կտայր իր համար, եթե 3 վայրկյանից ավել մտածում, ասում եմ ուրեմն քո ընկերը չի։ Բանակային ընկերոջ են ամենալավ բանը այն է, որ եթե իմ ընկերներին հարցնեն ու իմ ընկերների մասին ինձ հարցնեն, մենք նանովարկյան անգամ չենք մտածի ու կասենք, որ հա։ Զորամասում դասերն ու պարապմունքները աջորդում են մեկը մյուսին, բոլորը միակամ ու անտրտունջ պարապում են, շտկում թերություններն ու բարելավում ցուցանիշները։ Ներսես Սիվանյան, Վոլոդյա Տերաստանցատրյան, Զինուշ։